Շարունակենք եւ անդրադառնանք վերջին ժամերին լրահոսից առանձնացված կարևոր իրադարձություններին։ Դավոսի համաշխարհային տնտեսական ֆորումի շրջանակում նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդիպել է ՄԱԿ-ի փախստականների հարցերով բարձր հանձնակատար Ֆիլիպո Գրանդիի հետ։ Անդրադարձ է կատարվել 2023 թվականի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հումանիտար եւ սոցիալական խնդիրներին եւ դրանց լուծման նողված քայլերին։ Գրանդին առանձնահատուկ հետաքրքրվել է ավելի քան 100,000 արցախահայ փախստականների սոցիալական եւ բնակարանային ապահովվածության պայմաններով մարդասիրական այլ խնդիրներով։ Խաչատուրյանը նաև հանդիպել է Ֆինլանդիայի արտգործնախարար Էլինա Վալտոնենի հետ, քննարկել են Հայաստանի եւ Ֆինլանդիայի միջև ինչպես երկկողմորակարգի խորացման, այնպես էլ Հայաստան-Եվրամիություն գործընկերության հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հարավկովկասյան տարածաշրջանում առկա ընդհանուր իրադրությանն ու առկա անվտանգային մարտահրավերներին։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը հայտնել է, թե այս ընթացքում իրականացրել է 1500 բարեկություն Հայաստանի սահմանամերջ շրջաններում՝ Կապանի, Գորիսի, Ջերմուկի, Եղեգնաձորի, Մարտունու և Իջևանի 6 օպերատիվ բազաներից։ Եվրամիության պատվիրակությունն ու Հայաստանի կառավարությունը համատեղ նիստ են գումարել նվիրված 2017 թվականին ստորագրված համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի 6-ամյակին։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլի Սմարագոսը բարձր է գնահատել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ տևական համագործակցությունը։ Դեսպանը վերահաստատել է աջակցությունը ժողովրդավարական և տնտեսական բարեփոխումներին։ Գրիգորյանը նշել է, որ համաձայնագրի իրականացումը, չնայած դրա ստորագրումից հետո ցավալված դժվարին իրավիճակներին, շարունակական բնույթ է կրել։ Գրիգորյանը նաև ընդունել է Արաբական Միացյալ Էմիրությունների Դաշնային Ազգային Խորհրդի Պաշտպանության, Ներքին Գործերի և Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի նախագահ Ալի Ալ-Նուայիմիի գլխավորած պատվիրակությանը։ Ընդգծվել է երկրների միջև հարաբերությունների զարգացման միտումները։ Արաբ-պաշտոնյային ընդունել է նաև անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Գողունակության բարձրագրել են տնտեսական հարաբերությունների ինտենսիվ զարգացումը, որի շրջանակում 2023 թվականի առևտրաշրջանառությունը հասել է $2.8 միլիարդ։ Ալ-Նուայիմին աջակցություն է հայտնել Հայաստանի կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաշմերուկ նախագծին, քննարկել են տարածաշրջանային համագործակցությունը։ Ֆրանսիայի Սենատը հունվարի 17-ին կքննարկի Ադրբեջանին դատապարտելուն և հայերի Արցախ վերադառնալու իրավունքը երաշխավորելուն ուղված բանաձևը։ Կոչ է արվում պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ, ինչպես նաև պահանջվում է հայ բնակչության Արցախ վերադարձի իրավունքի երաշխիքը։ Բունդեսթագի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Միխայել Ռոտն ինքս իր միկրոբլոգում կոչ է արել Եվրամիությանն ավելի մեծ ուշադրություն դարձնել Ալիևի Հայաստանին ուղված սպառնալիքներին։ Նրա խոսքով Ադրբեջանի ավտորիտար ռեժիմի հետ նույն ձևով վարվելը հավասար քաղաքականությունը խելամիտ չէ և վտանգավոր է։ Ներդրումային կոմիտեի նիստում ներկայացվել են Շիրակի մարզում 4 նավահանգստի նախագծի մանրամասները։ Ըստ էկոնոմիկայի նախարարության, այն կնպաստի բեռների տեղաշարժի արագացմանը, բեռնափոխադրումների իրականացման որակի բարձրացմանն ու ծավալի ավելացմանը։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը նշել է, որ նախագծի իրագործման արդյունքում Գյումրիում կստեղծվեն հազարավոր աշխատատեղեր տրանսպորտային հանգույց, որն օդային, ցամաքային և երկաթուղային կապով կապված կլինի մոտակա նավահանգիստ և խոշոր տրանսպորտային երակների հետ։ Քերոբյանի խոսքով ծրագիրը տնտեսական մեծ արդյունք կլինի ոչ միայն Շիրակի մարզի, այլև ամբողջ Հայաստանի համար։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն իր առանձնատանը հանդիպել է Իրանի դեսպան Մեհդի Սոփանիին։ Շուրջ 2 ժամ տևած զրույցի ընթացքում հանգամանորեն քննարկվել են հայ-իրանական բարեկամության ամրապնդման, տնտեսական և մշակութային հարաբերությունների խորացման, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության և հաղորդակցության ճանապարհների անխափան գործունեության ապահովման ու զարգացման խնդիրները։ Սպուտնիկ ռադիոկայանի գլխավոր խմբագիր Կիրիլ Վիշինսկին նամակ է գրել հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովին, ափսոսանք հայտնել, որ կայանի եթերում հնչել են արմատական կտրուկ արտահայտություններ, որոնք ակնհայտորեն հակասում են ռադիոյի խմբագրական քաղաքականությանը։ Վիշինսկին նաև նշել է, որ Հայաստանի մեդիատարածքում Ռուսաստանի և նրա ղեկավարության նկատմամբ ոչ կոռեկտության օրինակները նույնպես քիչ չեն։
Ներքին գործերի նախարարության փոխանցման փախստականի վկայական ստանալու համար դիմել է 36200 արցախցի, հունվարի 16-ի դրությամբ ժամանակավոր պաշտպանության վկայական է տրվել 28499-ին։ Հունվարի 28-ից ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ ստացած արցախցիները ճամփորդելիս անձնագրի հետ պետք է ունենան նաև ժամանակավոր պաշտպանության վկայական։ Արցախի ներքին գործերի վերջին նախարարը Քոչարյանի Թիկնազորի պետ Գրիգորի Սարգսյանի որդի Կարեն Սարգսյանը իրենով է արել Արցախի ներքին գործերի նախարարության հաշվեկշռից շուրջ 20 ավտոմեքենա։ Իրազեկ քաղաքացիների միավորման համակարգող Դանիել Լիոնիսյանի փոխանցումով տեխնիկայի մի մասը գնված է եղել հարկատուների հաշվին, մնացածը նվիրատվություն է։ Ամբողջ տեխնիկան սեպտեմբերի 28-ին հաշվարվել է Կարեն Սարգսյանի հարազատների անունով բերվել Հայաստան, որից հետո քողարկված պահվել Կարեն Սարգսյանին պատկանող տարածքում։ Նախորդ գիշեր Կարեն Սարգսյանի տարածքից ամբողջ ավտոտեխնիկան տեղափոխվել է անհայտ վայր։ Բարձրագույն դատական խորհուրդը պարզաբանել է, թե ինչու է Արմեն Աշոտյանը շարունակում մնալ կալանքի տակ։ Քանի որ դատարանը գտել է, որ երբ Աշոտյանի նկատմամբ ընտրված է եղել Հայաստանից բացակայելու արգելքը, նա խախտել է խափանման միջոցի պայմանները, ինչն էլ հիմք է հանդիսացել կալանավորման։ Պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ 2023 թվականի ընթացքում բացահայտվել են իրացման շրջանառությունների թերահայտարարագրման մի շարք դեպքեր, ինչի արդյունքում պետական բյուջեը վերականգնվել շուրջ 19.2 միլիարդ դրամ։ Վրաստանը պատրաստ է համագործակցել իր հարևան երկրների հետ տարածաշրջանային հաղորդակցությունների դիվերսիֆիկացման և ամրապնդման ընդհանուր նպատակին հասնելու համար։ Հայաստանում Վրաստանի դեսպանությունից Արմենպրեսին հայտնել են, թե պատրաստ են աջակցել այն նախաձեռնություններին, որոնք նպաստում են տարածաշրջանային կայունությանը, տնտեսական աճին և կապերի ընդլայնմանը։ Ադրբեջանցիները վանդալիզմի են ենթարկել Արցախի Հաթեր գյուղի Արցախյան պատերազմի զոհերի հիշատակին կառուցված հուշահամալիրն ու հարակից գերեզմանատունը։ Նախորդին տարածված տեսանյութում երևում է, որ շրջված են Հաթեր գյուղի պաշտպանների դիմանկարներով հուշակարերի մեծ մասը։ ՄԱԿ-ի գլոբալ պայմանագրի փոխնախագահ Փոլ Փոլմանը Ռոյթերզում հրապարակված հոդվածում անդրադարձել է COP29 համաժողովն Ադրբեջանում անցկացնելու փաստին, նշել, թե Ադրբեջանի ժողովուրդը տարապում է կտանքներից, կամայական ձերբակալություններից ու անկախ արդարադատության բացակայությունից։ Փոլմանը հիշեցրել է, որ անցած տարի Ադրբեջանի զորքերը երկարատև պաշարումից հետո ավելի քան 100 000 հայերի դուրս մղեցին Լեռնային Ղարաբաղից։ Մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպություններն այս գործողությունները նկարագրել են որպես ցեղասպանությանը հավասարազոր։ Պարգևատրել այսպիսի վարքը սխալ ուղերձ է միջազգային հանրությանը, գրել է Փոլմանը։ Կոմերսանտի տեղեկություններով Թուրքիայի հետ առևտրային շփումները վտանգի տակ են, թուրքական բանկերը հրաժարվում են համագործակցել ռուսական բանկերի հետ վախենալով պատժամիջոցներից։ Բացի արևմտյան ճնշումներից իրավիճակը խորանում է նաև թուրքական լիրայի արժեզերկման հետևանքով։ Թուրքիայի նախագահը խոստացել է ընդլայնել ռազմական գործողությունները քրդերի դեմ հարևան Իրաքում և Սիրիայում։ Իրաքում թուրքական ռազմաբազայի վրա հարձակումից օրեր անց, որի հետևանքով 9 թուրք զինվոր է զոհվել։ Ըստ Էրդողանի, թուրքական ինքնաթիռները վերջին 5 օրերին Սիրիայում և Իրաքում 114 թիրախ են խոցել։ Իրանը հրթիրային և անօթաչու սարքերի հարվածներ է հասցրել Պակիստանին, ոչնչացրել է Ջեյշ-ե-Զալում ահաբեկչական խմբավորման երկու կարևոր շտաբ։ Հարձակման թիրախը Պակիստանի Բելուջիստան նահանգի Կոհ Սաբս կոչվող տարածքն է, որտեղ գտնվում էր խմբավորման ամենամեծ շտաբներից մեկը։
Եվ շարունակենք եւ անդրադառնանք եւս մեկ կարևոր թեմայի։ Արցախի ներքին գործերի վերջին նախարարը Ռոբերտ Քոչարյանի թիկնազորի պետ Գրիգորի Սարկիսովի որդի Կարեն Սարկիսյանը իրենով է արել Արցախի ներքին գործերի նախարարության հաշվեկշռից շուրջ 20 ավտոմեքենա։ Իրազեկ քաղաքացիների միավորման համակարգող Դանիել Յոնիսյանի փոխանցումամբ ամբողջ տեխնիկան սեպտեմբերի 28-ին հաշվարվել է Կարեն Սարգսյանի հարազատների անունով բերվել Հայաստան, որից հետո քողարկված պահվել Սարգսյանին պատկանող տարածքում։ Նախորդ տարվա սեպտեմբերին, երբ Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա եւ դրա հետևանքով Արցախի բնակիչները ստիպված եղան լքել սեփական բնակավայրերը, Հայաստան տեղափոխվեց նաեւ պետական համակարգի ծառայողական մեքենաների մի մասը։ Այդ ժամանակ էլ տեղեկություններ սկսեցին շրջանառվել, որ մեքենաների եւ միջոցների մի մասը յուրացվել է։ Արցախի տեղեկատվական շտաբը հոկտեմբերի 11-ին Facebook-յան էջում տեղեկացրել էր, որ պետական բյուջեից գումարների յուրացման եւ ծառայողական ավտոմեքենաների սեփականաշնորման մասին համացանցում որոշ օգտատերերի կողմից շրջանառվող լուրերը կեղծ են։ Շտաբից նշել էին, թե պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների հաշվեկշռում առկա ծառայողական ավտոմեքենաների վերաբերյալ որոշում չի կայացվել ու դրանց հետագա տնօրինումը պարզ կլինի միայն համապատասխան որոշումներից հետո։ Փաստերի ստուգման հարթակը պարզել է, թե Արցախի ներքին գործերի վերջին նախարար Կարեն Սարգսյանը կարծես յուրացրել է, որ նախարարության ավտոպարկի մի մասը եւ պահել է մեքենաները 2015 թվականից իրեն պատկանող տարածքում։ Ընդհանուր առմամբ տարածքում ծածկի տակ թաքցված կամ կայանված են եղել տրանզիտ պետհամարանիշերով 3 միավոր Toyota, 10 միավոր UAZ, 2 միավոր Chevrolet, իսկ դրսում եւս 2 UAZ եւ 2 Ford, 1 ամբարձիչ եւ 1 կցորդիչով բեռնատար։ Թեև այս մեքենաների մեծ մասի համարանիշները փոխված են ժամանակավոր տրանզիտ համարանիշներով, սակայն փոխված ինքնակպչունների հետքերից ակնհայտ է, որ դրանք հենց Արցախի ներքին գործերի նախարարության ոստիկանությանն ու փրկարար ծառայությանը պատկանող մեքենաներն են։ Իդեպ կամազ ամբարձիչը Արցախ էր բերվել պատերազմից անմիջապես հետո 2020-ի դեկտեմբերին։ Այդ մեքենաների մի մասը ըստ ժամանակավոր համարանիշերի գրանցված է Կարեն Սարգսյանին փոխկապակցված անձանց անուններով։ Օրինակ, ամբարձիչը գրանցված է նախարարի խորհրդական Հարութ Այվազյանի անունով։ Մյուս մեքենաները գրանցված են նախարարի օրին օգնական Վրեժ Ժոհանյանի, վարորդ Սասուն Բաղդասարյանի, ինչպես նաև նախարար Կարեն Սարգսյանի ընտանիքի վարորդ Արմեն Սարուխանյանի անուններով։ Գրանցումներն արվել են սեպտեմբերի 28-ին Արցախից դուրս գալուց անմիջապես առաջ։ Արդյոք Արցախի ներքին գործերի նախարարությունը որևէ առաջարկ արել է Հայաստանի իշխանություններին այս մեքենաների մասով։ Հայաստանի ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Նարեկ Սարգսյանը փաստերի ստուգման հարթակին հայտնել է, որ 9-ից 10 հրշեջ մեքենաներ տրվել են Հայաստանի փրկարար ծառայությանը, սակայն դեռևս պետական գրանցում չեն ստացել։ Իսկ մյուս մեքենաների մասով ոչ մի քննարկում, խոսակցություն կամ դիմում մինչև օրս Հայաստանի ներքին գործերի նախարարությունը չի ստացել։ Փորձել են կապ հաստատել նաև Կարեն Սարգսյանի հետ, բայց ապարդյուն, իսկ արդեն 3 առավոտյան մեքենաները գեներալ Կարեն Սարգսյանի տարածքից տեղափոխվել են անհայտ վայր։ Անցած տարվա դեկտեմբերին ազգային ժողովը քննարկում էր Արցախի կառավարության եւ քաղաքացիների ֆինանսական պարտավորությունների մեծ մասը Հայաստանի ուսերին թողնելու հարցը։ Լեռնային Ղարաբաղի կառավարության վերջինի կողմից ստեղծված հիմնադրամների Լեռնային Ղարաբաղի իրավաբանական եւ ֆիզիկական անձանց վերակառուցման ենթակա պարտավորությունները Հայաստանի ֆինանսաբանկային համակարգի հանդեպ կազմում են շուրջ 315 միլիարդ դրամ։ Հայաստանի կառավարությունն իր վրա է վերցնում այդ բեռի մեծ մասը։ Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծն ազգային ժողովի արտահերտ նիստում ներկայացրել էր ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ Ստեղծված իրավիճակը պետք է հանգուցալուծվի եւ կառավարությունը իր պատրաստակամությունն է հայտնել իր վրա վերցնել բերի մեծ մասը եւ սրա հետևանքով
վերակառուցվում է, այսինքն զիջվում է պարտավորության նկատմամբ իրավունքների մի մաս, ամբողջ մասը կառավարությանը, և դրա փոխարեն բանկային համակարգը ստանում է պետական գանձապետական պարտատոմսեր, որոնք շուկայում փոխանակման և գործարքների ենթակա մեր շուկայական ստանդարտ գործիքն է լինելու, 10 տարանոց պարտատոմսեր են լինելու, և այստեղ ուղղակի մենք մեղմում ենք այն ռիսկը, որոնք բանկերը այլ պայմաններում պետք է գրեին, որովհետև Լեռնային Ղարաբաղի կառավարությունը այլևս կամ այն տնտեսվարող սուբյեկտները, ում նկատմամբ կային պահանջներ, այլևս չեն կարողանալու այդ պահանջները սպասարկել։ Նախատեսվել է նշված շուրջ 315 միլիարդ դրամ պարտավորությունների վերջնական չափը վերակառուցել Հայաստանի կառավարության և ֆինանսական կազմակերպությունների միջև համապատասխանաբար 70% և 30% համամասնությամբ։ Ընդ որում, Հայաստանի կառավարության կողմից պարտավորությունների ստանձնվող 70% չափի մասով կթողարկվեն պետական գանձապետական պարտատոմսեր, ձեռք բերելով վերակառուցվող ամբողջ պարտավորությունների նկատմամբ պահանջի իրավունքը։ Մինչև Հայաստանի կառավարությունը մեղմում է այն ռիսկը, որ բանկերն այլ պայմաններում պետք է կրեին, արցախցի պաշտոնյան 2 տասնյակ մեքենա է իրենով անում։ Երբ և սոցիալ-տնտեսական ինչ անհետաձգելի խնդիրներ լուծելու համար է, Արցախի կառավարությունը Հայաստանի մասնավոր բանկերից մոտ 1 միլիարդ դոլարին համարժեք գումարներ փոխարել։ Գործարքները բյուջեի մասին օրենքում արտացոլված են։ Ազգային ժողովը բյուջեի տարեկան կատարողականը հաստատելիս ֆինանսական այդ շարժերի վերաբերյալ լիարժեք տեղեկատվություն արդյոք ստացել է։ Նման հարցադրումներ անելու հրատապ անհրաժեշտություն թերևս չէր լինի, եթե Հայաստանի բանկերին, Արցախի կառավարության և ֆիզիկական անձանց ունեցած պարտավորությունների առյուծի բաժինը մարելու պարտավորություն կառավարությունը չվերցներ։ Արցախի իշխանությունները պետք է Հայաստանի հարկատուներին և բռնատեղահանված արցախցիներին բացատրություն տան, թե մոտ 1 միլիարդ դոլար պարտն ինչպես և ինչու է գոյացել։ Եվ ամենակարևորը, ում են բաժին հասել այդ գումարները։ Եվ այս պահին զրուցելու եմ փաստաբան Գևորգ Դավթյանի հետ։ Պարոն Դավթյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Ընթացքում հետևում էիք, թե ինչի շուրջ էր իմ խոսքը, ես եւս մեկ անգամ մեր հեռուստադիտողների նաեւ մեզ համար նշեմ, որ Արցախի ներքին գործերի վերջին նախարարը Ռոբերտ Քոչարյանի թիկնազորի պետ Գրիգորի Սարկիսովի որդի Կարեն Սարգսյանն իրենով է արել նախարարության հաշվեկշռում գրանցված մոտ 20 մեքենաները և դրանք փաստորեն ձևակերպել է իր հարազատների, օգնականի, վարորդի անուններով։ Կարծես այդ ամենը բացահայտվել է և տեղեկությունը իմանալուն պես, ինչպես ասում են, վատ լուրը շուտ է տեղ հասնում, Կարեն Սարգսյանը փորձել է այդ մեքենաները այն տարածքում, որտեղ որ պահում էր, հանել և քողարկել այդ վայր։ Ինչ է սա նշանակում, պարս հարց ձևակերպեմ համեցեք։ Ձեր նկարագրած դեպքերը, եթե դրանք արդեն իսկ որպես փաստ հաստատվեն, դա նշանակում է, իր մեջ պարունակում է քրեայի իրավական էլեմենտներ, այսինքն դա պետք է գնահատվի քրեայի իրավական հարաբերությունների համատեքստում, այսինքն դրանք իրենցից ենթադրում են ներկայացում են հանցագործություն։ Եվ ընդհանրապես անկախ նրանից, թե սուբյեկտը ով կլինի, եթե ունի որևէ սեփական գույք և չկա դրա վերաբերյալ որևէ հիմնավորում, դա բնականաբար ենթադրում է, որ այն առնվազն ապօրինի է, և այդ ապօրինությունը ինչ համատեքստում է, այսինքն քրեայի իրավական, քաղաքացիական իրավական, թե վարչական իրավական, դա հետագայում քննությունը պետք է պարզի։ Կոնկրետ ձեր նշված դեպքում, նաև ինչպես որ դուք ներկայացրեցիք, եթե իրապես այնպես է, որ Արցախի Հանրապետությունից 44 օրյա, եթե չեմ սխալվում, պատերազմից հետո, թե 22 թվականին ավելի ուշ ժամանակահատվածում մեքենաներ են տեղափոխվել, ըստ էության պետք է գնահատվի մի քանի ասպեկտներով։ Առաջին ասպեկտը, թե ինչու 22 թվականից հետո, այսինքն ինչ մտավախություն կար, որ այդ մեքենաները պետք է տեղափոխվեին
Արցախի հանրապետությունից, այլ հանրապետություն, տվյալ դեպքում Հայաստանի հանրապետություն, եւ արդյոք այն իրավական էր թե ոչ։ Եվ եթե խոսքը գնում է պետական միջոցների մասին, որտեղ Արցախի հանրապետության պետական միջոցների մասին, մենք քաջատեղյակ ենք, որ Հայաստանի հանրապետությունը նույնպես իր մեծ լուման է ունեցել Արցախի հանրապետության բյուջեի ձևավորման հարցում, հետևաբար նաև ֆինանսական հոսքեր են ուղղվել այնտեղ, եւ հետևաբար ցանկացած գույք, երբ որ այնտեղ ձևավորվել է, ենթադրվում է, որ կա որոշակի մեծ բաժին, առյուծի մեծ բաժինը, որի հիման վրա կատարվել են պետական գնումներ, այդ թվում ձեր նշած ավտոմեքենաները։ Եվ որևէ պաշտոնյա, անկախ դրանից կլինի նախկին թե ներկա, իրավասու չէ, այն որևէ կերպ տնորիներ այն իրենով անել, հակառակ դեպքում նա պետք է հայտնվի համապատասխանաբար քայ իրավական հարաբերությունների համատեքստում իրավապահ մարմինների ուշադրության տակ։ Տվյալ պարագայում, եթե ընդունենք այն հանգամանքը, որ պետական նախկին պաշտոնյան որոշակի առումով 22 թվականից բերել է Հայաստանի Հանրապետություն համապատասխան շարժական գույք ավտոմեքենաները, դրանք մեծ քանակությամբ եւ որևէ ձեւով դրանք հաշվառված չեն, որևէ մարմնում, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետությունում, հետեւաբար պետք է քննություն իրականացվի։ Հակառակ դեպքում նորից եմ կրկնում, մենք գործ ունենք ոչ իրավաչափ վարքագծի հետ, եւ հետեւաբար դրանք ոչ միայն պետք է բռնագրավեն այդ գույքերը, այլև նշված հարաբերություններում այդ գործողությունները գնահատման արդյունքում մեղավորանցիկ պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Շատ պարզ օրինակ ասեմ, այս վերջի դեպքերից հետո, սեպտեմբերյան դեպքերից հետո, նրան նախորդող որոշակի ժամանակացածով նաեւ հրապարակում եղան տեղեկատվություն, որ բազմաթիվ պաշտոնյաններ մեծ թվով գույքեր են նախապես արդեն ներկրել Հայաստանի Հանրապետությունում, ընդ որում դրանք ներկրել են իրենց անձնական միջոցներով եւ անձնական տերիտորիաներում, այսպես ասած, իրենց սեփականություն անցածով, որի իրավունք արդյոք դրանք ունեին թե ոչ։ Եթե դա հանդիսացել է Արցախի Հանրապետության բյուջեի հաշվին ձեռբերված գույք եւ գնացված եղել այս կամ այն Արցախի իշխանության իրավասու մարմինների հաշվի քշրում, հետևաբար նրանք այդպիսի իրավասություն առնվազն չեն ունեցել եւ դրանք պետք է ընդհանրակարգում կարգավորում ստանային։ Եթե չկան այդ կարգավորումները, ստացվում է այդ անձի ըստ էության, այսպես ասած, իրենցով են արել այդ գույքը։ Եկեք չշտապենք, ես կարծում եմ հետագայում այդ բոլոր հարցերի պատասխանները մենք կստանանք իրավապահ մարմինների հետեւողական գործողությունների արդյունքում, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, որ դեռևս շատ ժամանակ չի անցել եւ մենք ոչ միայն գործ ունենք այդպիսի գույքերի, այլ գործ ունենք բազմաթիվ անգամ մասշտաբոր սեփականություն հանդիսացող անձանց, օրինակ շարժական գույքի ավտոմեքենաների հետ, երբ որ նրանք որևէ հաշվառում չունեն, ըստ էության նրանց համարանիշները Հայաստանի Հանրապետությունում պատճաճ ընդհանրակարգով հաշվառված չեն եւ արդեն իսկան նախադրյալներ, որ դրանք պետք է պարտադիր հաշվառվեն։ Այդպես թե այնպես ցանկացած մեքենա ենթարկվելու է հաշվառման, եւ եթե հաշվառման պրոցեսում պարզվի այդ ձեր նշված ցանգամանքների իրողությունը, բնականաբար այդ անձիկ պետք է այդ հարցերին հստակ պատասխաններ տան։ Եթե այդ հարցերին հստակ եւ պատճաշ պատասխաններ չեղան, որ օրինակ այդ մեքենաները այդ պաշտոնյայի անձնական սեփականությունը չեն, հետեւաբար դրանք կամ պետք է ըստ էության վերցվեն, կամ պետք է, չգիտեմ, այլ պրոցեսների հետ կապված Հայաստանի Հանրապետությունը որոշակի գնահատականներ տա, ու կարծում եմ շատ խիստ։ Ես իմ սկզբնական խոսքում ասացի, որ մի քանի ասպեկտներով պետք է նայենք, նաև պետք է հաշվի առնել նաև այն էլեմենտը, որ արդյոք ինչու է նախապես դեռևս չնախատեսված, որ այդպես կլիներ սեպտեմբերյան դեպքերը, անձիկ շտապել այդ գույքը ներկրել Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ է դա նշանակում։ Արդյոք մենք այստեղ չենք կարող զուգահեռներ անցկացնել նաև Արցախի Հանրապետության անվտանգության, Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին։ Չէ՞ որ միգուցե այդ կերպ կարող ենք ենթադրաբար կարծիք հայտնել ծուտ կարծիքի համատեքստում, որ այդ պաշտոնյաները առնվազն իմացել են, թե ինչ կարող էր պատահել սեպտեմբերին, եւ հետեւաբար նրանք հուսափել են որևէ արժեքավոր գույք այնտեղ պահելուց և տեղափոխել են, որպեսզի որևէ ձևով չվնասվի այդ գույքը։ Խոսում եք ավելի խոր արմատների մասին։ Ես այո, որովհետև տեսեք, այլ բան է, երբ որ մենք գույքի իրացման եւ գույքի յուրացման հետ գործ ունենք, այլ բան է, որ մենք գործ ունենք անվտանգության հետ։ Որովհետև եթե հիպոթետիկ պատկերացնենք, խնդրի մասին եք խոսում։ Այո, ես այդ հարցը ավելի շատ կապված է իմ կարծիքով այդ էլեմենտի հետ, քան նրա, որը օրինակ սովորական կարող են գնահատել ապշտակություն, յուրացում, վատնում, այսինքն որպես քայիրավական գնահատական հանցագործության տեսակի հետ, որովհետև եթե անձիկ իմացել են եւ տեղափոխել են այդպես մեծ քանակությամբ եւ դա պարբերական բնույթ է, այսպես կրել, նշանակում է տվյալ պաշտոնյաները առնվազն իմացել են, թե ինչ պետք է լիներ։
Եվ հետևաբար, եթե չկա դրան կանոնակարգված process, այսինքն օրենքով սահմանված կարգով այդ process-ը չի կատարվել, չեն ինչ որ, չգիտեմ, զեկուցագրերի, կառավարության որոշումների, խոսք Արցախի Հանրապետության մասին. Եթե դրանք բացակայում են, նշանակում է այդ ամբողջ process-ը, այդ ճամփորդական կարելի ասել այդ process-ը տեղի է ունեցել ոչ օրինական, հետևաբար դրան նույնպես պետք է լուրջ իրավական գնահատականներ տան եւ ավելի խիստ պատասխանատվության միջոցներ պետք է կիրառեն նման սուբյեկտների նկատմամբ, քան օրինակ կարելի է նախատեսել սովորական գույքի ապշտակության, ինչը տվյալ դեպքում ձեր հարցադրման մեջ խոսքը վերաբերում է ընդհանուրապես գույքի ենթադրյալ յուրացման մասին, որը պատշաճ ընթացակարգով չի կատարվել։ Հիմա սա կոնկրետ հանցագործության մասին ահազանգ է Հայաստանի իրավապահներին։ Ես կարծում եմ այո, որովհետև մեր քրեական դատավարության օրենսգիրքը հանցագործության մասին հաղորդում է նաև ըստ որի որպես ելակետ ընդունում է նաև հրապարակում զետեղված տեղեկությունները, հաղորդումները, անձանց կողմից հայտնված, անգամ կարծիքի մասշտաբով դրանք պետք է ստուգվեն, որովհետև մենք գործունենք շատ լուրջ իրավական ընթացակարգի գնահատման արժանի process-ի հետ եւ հետեւաբար իրավապահ մարմինները կարծում եմ պետք է այստեղ իրենց գործողությունները եւ ամբողջ գործիքակազմը օգտագործեն, որպեսզի բացահայտեն։ Եվ այդա քիրե կա, մենք այստեղ միայն ենթադրությունների համատեքստում ենք դեռևս խոսում, այն առումով գնահատականի առումով, սակայն ես կարծում եմ նաև լրատվական ձեր ընկերությունը արդեն իսկ իշքան որ տեղեկացա, նաև ինքը իր իսկ նախաձեռնությամբ փորձել է որոշակի տեղեկություններ ստանալ դրա վերաբերյալ, բայց ապարդյուն մեկ անգամ մեքենաները ինչ որ տեղում են եղել կոնկրետ դեպքում, մյուս անգամ արդեն համապատասխան տարածքում չեն եղել, եւ խոսքը գնում է ոչ թե մեկ կամ երկու մեքենայի մասին, այլ խոսքը գնում է մի քանի մեքենաների մասին։ Եվ ընդհանրապես իրավական գնահատականի պետք է արժանային հանգամանք, արդյոք օրինակ այնտեղ եղել են ՈՒԱԶ մակնիշի, ԿԱՄԱԶ մակնիշի մեքենաներ, արդյոք այդ մեքենաները անհրաժեշտ չէին, թեկուզ այդ իրավիճակում համապատասխան Արցախի Հանրապետության անվտանգության ապահովման համար, մարդկանց տեղափոխման համար։ Հասկանում եք, այդ բոլոր հարցերը դերևս անմիջապես է դուրս բերվել։ Հենց դրա մասին է խոսքը, երբ որ անմիջապես է դուրս բերել եւ նախապես է դուրս բերել մինչեւ այդ գործողությունների վրա հասնելը, այդ հայտնի դեպքերի վրա հասնելը, նշանակում է առավել քան իրավական գնահատականի պետք է արժանանա, թե ինչու այդ մարմինները նախապես այդ մասին չեն տեղեկացրել։ Բարոյական կոմպոնենտի մասին լռենք երևի։ Գիտեք, շատ են բարոյական եւ մարդկային այդ կոմպոնենտները միշտ Երևան բերում, սակայն ես պետք է ասեմ, որ իրավաբանությունը եւ իրավունքի գերակայությունը որևէ ձեւով չպետք է տարբերակել բարոյականությունից, որովհետեւ օրենքը դա առաջին հերթին իր բազիսում հիմքում ունի հենց բարոյականությունը, մարդկայինը։ Ցանկացած պարագայում այն ելում է հանրային շահից։ Եթե օրինակ հիպոթետիկ պատկերացնենք, այդ մեքենաները դուրս չբերվեին, պատշաճ ընթացակարգով լիներ, մենք այստեղ ելնելու ենք հանրային շահից, այսինքն դա օգուտ էր բերելու հանրության, նույն Արցախի Հանրապետության ասելակ քաղաքացիներին, բայց մենք այսօր գիտենք, որ մարդիկ անգամ ճանահին գոր ճանապարհ են եկել, մնացել են այս կամ այն մեքենաների մեջ, մասնավոր անձանց այդ ամբարձիչներում, Ուրալ տեսակի մեքենաներում, որոնք մասնավորին են պատկանել, բայց ոչ պետությանը։ Մենք շատ լավ գիտենք, որ այդ ժամանակահատվածում, երբ որ Արցախը ուղղակի հայաթափվեց, եւ չեմ զլանա այն բառն օգտագործել, որ Արցախի նկատմամբ հստակ զտում եւ ցեղասպանություն իրականացվեց, մարդ չկար կազմակերպվածություն, այսինքն տվյալ դեպքում իշխանությունների կողմից չկար որևէ կոնկրետ գործողությունների պլան, որ կարողանային գոնե այդ իրավիճակում մարդկանց տարհանել։ Իսկ մենք խոսում ենք արդեն նախապես բավականին մեծ քանակությամբ պետական ավտոմեքենաների տարհանման մասին, ավելի վաղ քան պետք է լիներ, այնինչ դրանք կարող էին ծառայել ի նպաստ այն նպատակի, որ Արցախի Հանրապետության մեր բազմաթիվ համակարգացիներ, համաերկրացիներ, համազգի ներկայացուցիչներ կարող էին ապահով առանց որևէ դժվարության ներկայանալ եւ ճանաչեն այն բարդ իրավիճակը, ինչ ունեցել են այն դրությամբ, ինչ որ մենք արդեն ականատես ենք գրել։ Հետևաբար ձեր նկարագրած դեպքը այդ բոլոր ասպեկտներով պետք է բազմակողմանի քննության ենթարկվի եւ պարզվի, եւ եթե դրանում իսկապես կան չարաշահումներ, ոչ միայն գույքը պետք է բռնագրավել, այլ նաեւ պետք է համապատասխանաբար պատասխանության առաջ կողմեր նաեւ ազգային անվտանգության խնդիրներում թերանալու համար։ Նմանատիպ դեպքերի մասին հոդվածներ, հրապարակումներ, որքան ուզեք, սա հաստատ միակը չէ, եւ ինչ է ստացվում, Հայաստանի իշխանությունները իրենց վրա են վերցնում Արցախի, հա, պարտքը, հայաստանցիների վճարած հարկերի հաշվին բյուջե է ձևավորվում Արցախի Հանրապետությունում, դրանից սնվում է նույն այս նախարարը։ Այո։ Եվ
Na եւ նրա գործընկերները յուրացնում են այս ամենի արդյունքում ստացված գույքը, մի մասն էլ ես նշեցի թողարկման ընթացքում, որ պարզապես նվիրատվություն է։ Դուք իրավացի եք, այն ստացավ մեր հայրենակիցների կողմից, որոնց մի մասը ապրում է Հայաստանում, շատերը արտերկրում։ Եվ ոչ միայն դա, այդ ամբողջ գումարները կուտակվել են հիմնական մասը Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողմից։ Սա անալգանք է մեր հայրենակիցների նկատմամբ, ովքեր դրսում դարչարանքով աշխատում են եւ այդ գումարի մի մասն ուղարկում են Արցախ կամ Հայաստան, որպեսզի տեխնիկա ձեռք բերվի բնակչության համար։ Միանշանակ այդպես է, որովհետեւ մենք 30 տարի Հայաստանի Հանրապետություն ուղղակիորեն ոչ միայն մյուս աջակցություններից ֆինանսական աջակցություն է ցուցաբերել բյուջեի ձևավորման հարցում եւ այդ բյուջեի ձևավորումը տեղի ունեցել ոչ միայն արտերկրում մեր հայրենակիցների սփյուռքում գտնված անձանց նվիրաբերությունների, չգիտեմ այլ փոխանցումների շնորհիվ, այլ հիմնական եւ գերակշիռ մասը ձևավորվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու վճարված հարկերի միջոցով։ Հետեւաբար այստեղ պահանջատերը պետությունը ոչ թե իրավունք ունի, այլ պետությունը, Հայաստանի Հանրապետության իշխանությունները կարծում են պարտավորված են այդ ամբողջին իրավական գնահատական տալ, որովհետև դա առաջին հերթին բխում է իմ, ձեր եւ մյուս մեր համակարգացիների շահերից, որովհետև դա մեր գումարներն են եւ որևէ ոչ մեկ այլ անձի գումարներ չեն։ Հակառակ դեպքում դրանք սովորական ուղղակի քրեա իրավական գնահատականի արժանի առարկներ են, որոնց համար պատասխանատվությունը պետք է լինի անխուսափելի եւ դրա կրկնելությունը պետք է բացառենք։ Եկեք հիշատակենք մեկ այլ դեպք, երբ որ մեր Արցախի Հանրապետության իշխանությունները, երբ որ եկել էին այստեղ, այսինքն նրանք նույնպես ըստ էության ենթարկվել էին տարահանման, այս կամ այն ճանապարհով իշխանության մի քանի ներկայացուցիչներ, ամեն դեպքում ես սոցիալական հարթակներում դա հանդիպել եմ, նրանք բարձրաձայնում էին, որ պետք է իրենց վճարեն Արցախի Հանրապետության այն գումարները, որոնք մշտապես վճարվել են, եւ այդ գումարները պահանջում են շարունակում այդ մասին պնդել։ Եվ եթե շարունակում են, այսինքն ինչ է դա նշանակում, այսօք դա նշանակում է, որ պրոցեսը նույնքեպ շարունակվելու է, սակայն Հայաստանի Հանրապետությունում, իհարկե ոչ, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինքս անձամբ միշտ պայքար եմ նման երևույթների դեմ, որովհետև ես պատրաստ չեմ որևէ ձևով իմ հարկից վճարված գումարը որևէ այլ անձի ուղակի վճարվի։ Հարկից վճարված գումարը դա նախատեսված է Հայաստանի Հանրապետության կողմից ժողովրդի մատուցված տարբեր ծառայությունների համար, լինի արդարադատության ոլորտում, լինի ճանապարհային արարության ոլորտում, լինի կենսաթոշակային ոլորտում, այսինքն այդ գումարները նախատեսված են ապահովելու մեր քաղաքացու, մեր անձի բարօրությունը եւ գեղեցիկ ապագան։ Ցանկացած process, որը կխաթարի դա, պետք է լուրջ իրավական գնահատականի տա եւ պետք է կրեն նրանք լուրջ պատասխանություն։ Դա նաեւ կանխարգելիչ նշանակություն ունի, որովհետեւ եթե մենք այսօր այդ քայլերը, այդ գնահատականները առնվազն չտանք եւ առնվազն process չսկսվի, դրա նկատմամբ նշանակում մենք այդ իշխանավորների շատերը կշարունակեն Հայաստանում իրենց վիլաներում, առանձնատներում ապրել եւ վայելել թանկարժեք մեքենաներն ու ունեցվածքը։ Եվ միգուցե վարակույրի ետևում էլ ծիծաղելով Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա, ինչը կարծում եմ անթույլատրելի է։ Սակայն ես ունեմ այն համոզվածությունը, որ ժամանակի պես նույնպես երկրները զարգանում են եւ նույնպես քաղաքացիները դա թույլ չեն տալու, եւ դա լինելու է մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացու ամուր պահանջատիրության եւ պայքարի շնորհիվ։ Ես կարծում եմ մեր իշխանության քաղաքականությունը այս թեկուս որոշ դրվակներով դանդաղ, բայց դրա նույնպես տանում է, որովհետեւ եկեք միանգամից ամեն ինչը չպահանջենք, իհարկե դա լավ է, որ պահանջում ենք, սակայն պետք է աշխարհենք դրա իգատարացման process-ը, որովհետեւ մենք այսօր ունենք բավականին լուրջ խնդիրներ։ Բացի այն, ինչ որ մենք այս թեմայով շոշափեցինք, մենք ունենք նաև այլ խնդիրներ, որը կապված է այլ երկրների հետ հարաբերություններում, այսինքն նաև ԱՊՀ երկրների հետ հարաբերություններում, Եվրասիական տնտեսական միության հետ կապված հարաբերություններում, անմիջապես Ռուսաստանի հետ կապված հարաբերություններում, կապված նաև հենց Ադրբեջանի Հանրապետության հետ հարաբերություններում, որը մենք ցանկանում ենք ճանապարհները ապա շրջապակենք, որպեսզի զարգանա երկիրը։ Ես կարծում եմ, որ այդ հարցերի հետ զուգահեռ, թեև այս հարցը նույնպես էական նշանակություն ունի, ամեն դեպքում պետք է ամեն ինչը հերթով եւ ժամանակին ոչ շատ երկար ժամանակահատվածում փորձի լուծումը տալ։ Եվ ես հուսով եմ, որ եթե մոտ ապագայում մենք Հայաստանի Հանրապետությունը հասնի այն իրավիճակի, որ մենք ի վերջո խաղաղության գործընթաց իր բովանդակային նյութական առումով ամրապնդենք, մենք շատ ավելի արագ այդ process-երին շատ ավելի ուժեղ եւ հետաքրքիր անդրադարձ են կատարել եւ կարծում եմ մենք ականատես ենք լինելու անձանց պատասխանությանը։ Ես ամեն դեպքում այս հարցում լավատես եմ։ Լիահույս լինենք։ Այո, պարոն Դավթյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Համապես։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի փաստաբան Գևորգ Դավթյանի հետ։